առնվազն որևէ պատճառ, մոտիվացիա ոչ Հայաստանը, ոչ էլ Ղարաբաղը չունեին պատերազմ սկսելու, որտեվ իրենք վաղուց են հայտարարում Ադրբեջանը, որ ստատուս քվոն իրենց ձեռնտու չի, որի մասին ի դեպ անուղակի նաև հայտարարեց նույն Դավութողլուն, որ այդ ստատուս քվոն փոխելու ցանկացած եղանակի իրենք կարող են գնալ դիմել, այդ թվում նաև պատերազմով այդ ստատուս քվոն փոխել։ Դավութողլի հայտարարությունից հայ-թուրքական հարաբերությունների մասով ինչ եզրակացություն էր արեցիք եւ դուք հարց ունեիք իրեն։ Դավութողլուն ինչ հարց տաս, երբ որ 50 րոպե արդեն խոսում է աննախադեպ, այսինքն այնքան ձանձացրեց բոլորին, որ ես չգիտեմ, այսպես երկար տարիներ եմ այս կազմակերպությունում, երևի այդպեսի նախադեպ չեմ հիշում, որ 50 րոպե մեկը գա խոսի, երբ որ մի ժամ է տրվում ընդհանրապես այդ առիթով։ Թուրքերենը երևի առաջի անգամ դառել էր այսպես պաշտոնական լեզու, փորձեց դա կարևորի եւ ի դեպ շատ այսպես այդ կարծում եմ քաղաքակիրթ մարդկանց համար շատ անընդունելի ձևով վիրավորեց նաեւ թուրք պատգամավորին, թե ինչի թուրքերեն չես խոսում, ի դեպ դա անդիմադիր պատգամավոր էր, գիտենք որ ընդդեղ ինչ պրոցես է սկսված իրենց այդ անդիմադիր կուսակցության դեմ, որտեղ իրենք ուզում են հանել անձեռնամխելությունը, որպես այդ մարդկանց դատեն։ Հիմա այդ ֆոնի վրա բոլորը գիտեն, որ քրդական խնդիր կա եւ այլ եւ այլ, հիմա մարդ միջազգային կառույցում է, խոսում է անգլերեն, ինքը դա ուզեց ընդգծի, որ տեսեք դուք նաեւ այդ ըստեղ եք, այսպես ասած, կտրվում ընդհանուր երամից։ Իսկ ինչպես կմեկնաբանեք, որ Էրդողանը ապրիլ 24-ին մեկնում է Բաքու։ Բնականաբար Էրդողանը երբ ապրիլի 24-ին չի մեկնել Բաքու, կգնալ շախիտների, այսպես ասած, ալիա էլ կգնա, ծաղկեպսակ կդնի Էրդողանին, ինչ։ Էրդողանը ամբողջ աշխարհին հակառակ մի այսպես գործիչ է դարել, որ բոլոր միջազգային նորմերը, արժեքները ոտնահարելով առաջ է գնում։ Դե առայժմ հլը թուրք ժողովուրդը ընդունում է իր այդ պահվածքը, փորձում է դառնալ լիդեր, այսպես ասած, այդ նույն ուզմերը գծեր նաև ի դեպ Դավութողլուն, որ գերտերության այսպես վարչապետի կեցվածքով էր ուզում ներկայանալ այստեղ։ Այս եւեն խախտումները բնականաբար որ կատարվեց, լավ էր, դրա մասին հետո նաև անդրադարձան մեր գործընկերները, որ այստեղ չի կարելի գալ եւ ծափահարել, ովացիաների ինչ որ մթնոլորտ ստեղծել, այն էլ մանավանդ ովքեր որ հրավիրված են վերևում նստած։ Սա մեկ էլ տեսել եմ, երբ որ Չավուշօղլուներ վարում, ասենք, նիստերը օրինակ։ Այսինքն նորից մենք մեզ մի այդ մի քանի ժամը զգացինք մեծ ժողովում Թուրքիայի։